Պլաստիկե նորավոճ սալիկները կարող են գեղեցկացնել լոգասենյակը, զարդարել խոհանոցը, Մայակ Նազարյանի շինարարական գլուխգործոցի հիմքում օգտագործված պլաստիկե տոպրակներն են, շշերը, պլաստիկե մյուս թափոնները։ Վերամշակում ենք այն պլաստիկը, որը որ պետք է ուղղակի թափվեր։ Լճաշենում էլ գործող Սաթիկ Բադյանի հյուրատուն թանգարանը զբոսաշրջիկներին է ներկայացնում գյուղի պատմությունը, տեղում պեղված նավայրի առանձնահատկությունները։ Մենք մեր առաջ նպատակ դրեցինք հանրահռչակել այդ բացառիկ արժեքը։ Սոցիալական նշանակություն ունեցող նման եւս 33 ձեռնարկության համար COVID-19 կործանարար հետևանք կուներար։ Շարունակում են գործել համավարակի հաղթահարման Եվրամիության ֆոնդից ստացած ֆինանսական աջակցության շնորհիվ։ Մեր երկրում Եվրամիության դեսպանը ծանոթանում է նշված ընկերությունների աշխատանքի պատուգներին։ Համեղջերը, բնական մեղրը, ձեռագործ խաղալիքներն ու մյուս բարիկները հաշմանդամություն ունեցողների սոցիալապես անապահով ընտանիքների կողմից են պատրաստված, ասում են դեսպանին։ Նպատակն այն է, որ աջակցություն ստանան գաղափարներ, որոնք սոցիալական նշանակություն ունեն։ Միևնույն ժամանակ լուծումներ առաջարկել հաշմանդամություն ունեցողների եւ կենսապահովման խնդիր ունեցող խմբերի համար։ Սոցիալական աջակցությունը խորհրդանշող վկայականը դեսպանը շահառուներին հանձնում է հանդիսավորությամբ։ Աջակցության համար 102 կազմակերպություն էր դիմել, դրանցից ընտրվել են 35-ը, որոնց միջև էլ բաշխվել են ֆոնդի միջոցները, ավելի քան 186 միլիոն դրամ։ Ծրագրի ղեկավար Նազարեթ Սեֆերյանն ասում է, ծրագրերի մեջ կային ավելի ծանրակշիռները, բայց ընտրություն կատարելիս առաջնորդվել են ոչ թե գաղափարի մասշտաբայնությամբ, այլ մրցունակությամբ։ Մեր նպատակը չէ արհեստականորեն օգնել պարզապես, որ գոյատևեն այն սոցիալական բիզնեսները, որոնք չեն աշխատելու հետագայում, որովհետև այսպես թե այնպես թուլություններ ունեն։ Մեր նպատակն է լավագույններին օգնել, որ COVID-ի հետևանքով չտուժեն։ Ծրագրի նպատակը միայն աջակցություն ստացած ընկերությունների կենսունակության ապահովումը չէ, դրա ավարտին նրանք պետք է մեկ քայլ ավելի առաջ լինեն այն կետից, որից մեկնարկել էին։ Լճաշենի հնագիտական հյուրատանն օրինակ կրճատել են էլեկտրականության ծախսերը։ Գտնեցին ձեռք բերել 10 կիլովատ հզորության արևային ֆոտովոլտային կայան եւ 2 ջրատաքացուցիչ, որը զգալիորեն նվազեցնում է մեր ծախսերը։ Ճամփորդել եմ Սյունիքի մարզով, հասել Մեղրի, մարդիկ այնտեղ ապագայի տեսլականի կարիք ունեն, այս ծրագիրը կարող է օգնել։ Անդրեա Վիկտորին ասում է, ծրագիրը նշված ուղղությամբ առաջին քայլն է, բայց ոչ միակը։ Արսեն Թումանյան, Գևորգ Դարփինյան, լրաբեր։